Անապահով ընտանիքներ, խեղված ճակատագրեր ու հուսալքված մարդիկ։ Ահա այն նկարագիրը, որ բնութագրում է շատ գյումրեցիների։ 54-ամյա Գոհար Բալոյանը ճակատագրի բերումով դարձել է միայնակ մայր։ Ունի 5 որդի, որոնց մեծացրել և հոգ է տարել։ Նավոկով անկոտրում է և դիմացքուն։ Եվ կնոջ, և տղամարդու գործ ուսերին տիգին Գոհարը փորձել է չկռանալ և չկորցնել իր կանացիությունը։ Այսօր նրա 3 որդին ամուսնացած են, ունեն երեխաներ, սակայն 2-ը դեռ նոր են կյանք մտնում և արդեն ունեն բազմաթիվ հոգսեր։ Սիրելով խոսել իր դժվարությունների մասին, տիգին Գոհարը խորը հոգոցով նշեց, որ տուն չունի, ապրելու պայմաններն էլ դժվարին են։ Իր խոսքով նա ամեն ինչ արել և անում է այդ վիճակից պատվով դուրս գալու համար։ Այս տարիքից էլ, որ խանութը գնում եմ, թեկուզ վաճառողի, բան քսեց, տարիքին չեք վերցնել, բայց ինչի, ոչ անտամալուծին, ոչ էլ, որ թաշտը գնում աշխատում եմ, ուրեմն ի վիճակի եմ, ծեր եմ խնամել, Վարձով բնակվելով և գտնվելով սոցիալապես անմխիտար պայմաններում, այնուամենայնիվ տիգին Գոհարը ստեղծել է փոքրիշատե հարմարավետ պայմաններ, մաքրել ու գեղեցկացրել է տունը։ Այս հոգսաշատ, սակայն հպարտ կնոջ միակ հույսը ինքն է ու իր Աստվածը։ Իմ երեխեքիս համար ամեն ինչ գործել օրենի, ես պատրաստ եմ ամեն գործի, թույսս երբեք չեմ կտրել, ոչ մի բանից։ Ասել եմ Փառք Աստծո, կարող է հենց մեկ ուրիշը էս էլ չունենա, ինչ որ մենք ունենք։ Փոքրիկ Դավիթը հաճախում է Նանսենի անվան ցերեկային խնամքի կենտրոն, որտեղ եւ նրան հնարավորություն է տրվել զբաղվել սպորտով եւ պարով։ Հաճախել է նաեւ խոհարարության դասընթացների։ Դավիթը երազում է սկզբում տուն ունենալ, ապա նաեւ զինվոր դառնալ։ Նա իր բոլոր երազանքներն ամբողջացնում է այդքան պաշտելի մոր կերպարի մեջ։ Կուզենայի, որ մայրիկիս կողքը լինեի, սաղրը տուներներ։ Ուզում եմ զինվոր դառնալ, այրենիքս պաշտպանեմ, որ մայրիկս հանգիստ քնի։ Տիգին Գոհարը փորձում է թաքցնել իր ուզմունքն ու ամեն անգամ շեշտում է, որ ինքը աշխատանքից չի փախչում, որ աշխատող մարդն ամեն դեպքում կապրի, սակայն ակնհայտ է, որ այս ընտանիքն արժանի է ուշադրության և ունի աջակցության կարիք։ Լուսնե Պողոսյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։